Նախ իմ առաջի հարցի հետ կապված եւս մեկ անգամ փաստվեց, որ հայտնի զրպարտիչը, ստախոսը, որ դատարանի վճռով պետք է ներողություն խնդրի հայեղափոխական դաշնակցությունից, հերթական սուտը, կեղծիքը, մոլորությունն է տարածել մեր հասարակությանն ու հանրությանը, ահավասիկ պարոն Մկրտչյանի պատասխանը, որ տրվեց այս ամբիոնից ասելով, որ նման բան գոյություն չունի։ Փաստորեն նման ստախոսները, սրիկանները բարբերաբար հանրությանը մոլորության մեջ են գցում, ոչ միայն կուսակցությունների անունը արատավորելով, այլ մեր երկրի բարի համբավը, պատիվը արատավորելու հետ կապված, եւ ես կարծում եմ, սա լրջագույն խնդիր է, եւ կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր գործընկերները, որոնք բավականին մտերմիկ հարաբերություններ ունեն սույն անձի հետ, պետք է համապատասխան հետևություններ անեն, կարգի հրավիրեն մի մարդու, որը Հայաստանի Հանրապետության հեղինակությանը մեծ հարված է հասցրել, ասելով, որ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզական ծառայությունը, չեմ ուզում անունը գովազդեմ, բոլորին պարզ է։ Եթե պետք է կարող եմ ասել, որ խնդիր չկա, ով որ չի հասկացել, իմանան, որ Արման Բաբաջանյանի մասին է խոսքը, եւ դուք պետք է, պարոն Քոչարյան, կանչեք այդ անձին եւ, ասես ասած, իր սանձերը քաշեք, որովհետեւ չի կարելի Հայաստանի Հանրապետության հեղինակության հետ այդպես խաղալ։ Եվ նաև իրապահ մարմիններին ուշադրություն եմ ուզում հրավիրել նման ուրեմն դեպքերը կանխելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է իմ մյուս հարցին, որը որ կարծում եմ, որ բավական լայն շերտերին պիտի մտահոգի եւ ինձ առավել եւս հետաքրքիր որպես տավուշեցի, կապված է ոսկեպարի հատվածի հետ կապված, որի վերաբերյալ բազմաթիվ մեղադրանքներ են հնչել իմ հասցեին, իբր այդ տարածքները արդեն երևի մի երկունից հետո էլ ֆրակցիա անունից էլ ֆրակցիա անունից հիմա չեք կարող, այդպես հետո պատգամավորներ կան ելույթ ունեցող, ֆրակցիայի ժամանակ կհրավիրեմ, պարոն Դանիելյան։ Դե միշտ լինում է, որ լինում է, ոնց է։ Դե վերջում է լինում ելույթը, պարոն Դանիելյան, խնդրում եմ ավարտեք ելույթը։